Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Այս տարվա հուլիսին և օդի ջերմաստիճանը և տեղումների քանակը հանրապետության տարածքում կանխատեսվում է կլիմայական նորմայի սահմաններում, մեզ սպասվում է ոչ շատ շոգ և բավարար տեղումներով հուլիս։ Հուլիսի 2-ին մեր երկիրը կգտնվի Սև ծովի շրջաններից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը կակտիվանա հետկեսօրյա ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ կեսօրից հետո դեպի երեկո Հայաստանի մի շարք շրջաններում սպասվում է ամպրոպային անբավարարության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը մինչև կեսօր հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Կեսօրից հետո դեպի երեկո շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամու ուժ գնացում մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Եվ քանի որ այս ցիկլոնը հյուսիս-արևմուտքից դեպի մեր երկիր է բերում համեմատաբար սառը օդային հոսանքներ, վաղը ցերեկային ժամերին այսօրվա հետ համեմատ օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 8-ից 11, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո դեպի երեկո ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքի մարզում։ Լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 6-ից 10, ցերեկը 18-ից 21, նախալեռնային հատվածներում գիշերը 14-ից 17, ցերեկը 26-ից 29 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 8-ից 11, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում վաղը անպամած է, կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ, Լոռիում գիշերը կգրանցվի 7-ից 11, ցերեկը 18-ից 22, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 14, ցերեկը 19-ից 23 և Տավուշի հովտային գոտում գիշերը 15-ից 18, ցերեկը 22-ից 25 աստիճան տաքություն։ Արագածոտնում կեսօրից հետո դեպի երեկո սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, լեռնային գոտում գիշերը կգրանցվի 6-ից 10, ցերեկը 18-ից 21, նախալեռնային հատվածներում գիշերը 14-ից 18, ցերեկը 26-ից 30 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ և ամպրոպ։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 15-ից 18, ցերեկը 28-ից 31, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 17-ից 20, ցերեկը 29-ից 31 և Արմավիրի մարզում գիշերը 15-ից 19, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն։ Վայոց ձորում կեսօրից հետո առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտում գիշերը կգրանցվի 8-ից 12, ցերեկը 20-ից 23, նախալեռնային հատվածներում գիշերը 16-ից 20, ցերեկը 29-ից 32 աստիճան տաքություն։ Սյունիքում կեսօրից հետո դեպի երեկո առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 10-ից 13, ցերեկը 19-ից 23, նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 16, ցերեկը 22-ից 25 և հովտային գոտում գիշերը 18-ից 22, ցերեկը 28-ից 31 աստիճան տաքություն։ Երևանում կեսօրից հետո դեպի երեկո քաղաքի առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամու ուժ գնացում մինչև 18 մետր վայրկյան արագությամբ։ Գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 16-ից 18, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։